Սիրելի հայրենակից, բարի երեկո ձեզ, ուրեմն այսօր բավականին դժվար է ինձ համար, ինչպես ցանկացածիդ համար, ելույթ ունենալ և ասել բաներ, որոնք բխում են այսօրվա իրողությունից և բավականին ծանր իրողությունից։ Կարող է հարցնեք, թե ինչու այսօր, քանզի ես կարող եմ պատասխանել, որ ինչպես դուք, այնպես և ես չափազանց ծանր տարանք այն արդյունքը, որ գրանցվեց այսօրվա իրողության մեջ մեր պատերազմի վիճակով։ Բայց այդուհանդերձ ես կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք ապրել, մենք պետք է շարունակենք ստեղծել, մենք պետք է ռազմաճակատից վերադարձող բանակը տեղաբաշխենք և պետք է զբաղվենք զանազան հարցերով, ծանր, բայց չափազանց պատասխանատու և շարունակենք հայրենաշինության և պետականաշինության գործը։ Դուք հիշում եք, որ կարծում եմ, ես բազմաթիվ անգամներ պատերազմի հենց առաջին օրվանից հայտարարել էի, զգուշացրել էի, որ այս պատերազմը ամենևին էլ ցեղասպանության հարց չի, այլ ավելի խորքային գործընթաց է, ըստ էության դրված է Հայաստանի պետականության հարցը, որի տակ, ինչպես և հասկանալի է, նկատի ունեի Հայաստանի Հանրապետություն և ուրեմն Արցախի Հանրապետություն։ Ես կարծում եմ, որ ճիշտ է, զինադադարը կնքված է, ռուս խաղաղապահները տեղաբաշխման վիճակի մեջ են, բայց պետականության հանդեպ վտանգը չի անցել, ես սա ընդգծում եմ, մեր պետականության հանդեպ վտանգը չի անցել։ Սա նշանակում է, որ մեր յուրաքանչյուր խոսք, գործողություն պետք է նպատակ ունենա, նկատի ունենա նաև այն հանգամանքը, որ ոչ միայն պետականությունը չպիտի խաթարվի, նրա կայունությունը անթույլատրելի է այսօր և առաջիկայում թուլացնել և ուրիշ փորձանքների առաջ չկանգնել, մինչև ավելի լավ կհասկանանք իրականությունը, առաջի քայլերն արած կլինենք։ Ես ուզում եմ ասել հետևյալը, որ նման վիճակ ոչ միայն մեզ հետ է պատահել, այլ եղել են տարբեր պետությունների և ժողովուրդների կյանքում։ Եվ ասեմ հետևյալը, օրինակ բերեմ 1918 թվականի նոյեմբերի 11-ին կնքված Գերմանիայի պարտության պայմանագիրը։ Սա շատ հետաքրքիր է մեր պատմական զուգահեռի և մեր անելիքների որպես ազգի ուրեմն իմաստով։ Եվ Գերմանիան ջախջախվել էր, իսկ մենք պարզ է, որ աղետի ենք ենթարկել, կատաստրոֆա ենք ապրել, որը ասեմ լութոկրատական իշխանության կամ գողապետության վախճանն է ավետում, դժբախտաբար այս տեսքով, ուրեմն գերմանացիների գերմանական բանակի գլխավոր շտաբի պետի տեղակալ Լյուդենդորֆը, որը տվյալ օրերին Գերմանիայի ռազմական ղեկավարության ամենահեղինակավոր անձնավորությունն էր, մինչև պարտության պայմանագիրը ուրեմն ստորագրելը ռազմաճակատի բոլոր խրամատներում հրամանով թռուցիկ է տարածում։ Այդ թռուցիկ ովքեր որ կարող են իմանալ, կարող են ստուգել, տեսնել, ես բովանդակությունն եմ մոտավորապես փոխանցում ձեզ։ Նա ասում է, որ սիրելի հայրենակից, Գերմանիայի քաղաքացի, ուրեմն մենք աղետալի պարտություն ենք կրել, մենք ջախջախվել ենք այս պատերազմում, բայց դա ոչինչ չի նշանակում մեր կյանքը շարունակելու առումով։ Կոնկրետ զանազան փաստեր է բերում, մենակ մեկն ասում։ Ասում է հիշիր գերմանացի զինվոր, հիշիր նաև գերմանացի կին, աղջիկ, նման բան։ Ուրեմն ասում է դու հիշիր, որ 20 տարի հետո Գերմանիային զինվոր է պետք։ Հետևաբար պարտության այն տրամադրությունը, որ կարող է առաջանալ, գերմանական գլխավոր շտաբը ձեզ արգելում է, որովհետև կրկնեմ, 20 տարի հետո Գերմանիային նորից զինվոր է պետք։ Ինչ եմ ուզում ասել։ Ուզում եմ ասել, որ սա էլ իրենց համար մեծ աղետ էր, ինչը որ այսօր մենք նկատի ունենք։ Հիմա ասեմ հետևյալը, որ
Այդ իմաստով մենք պետք է մեր մեջ ուժ գտնենք եւ շարունակենք կյանքը։ Ես գիտեմ, որ շատ ծանր է մեր ժողովուրդը տանում, բազմաթիվ մարդկանց եմ հանդիպել հեռախոսներով եւ այն տեղեկացնում են, ասում են, ինչ իրենց դա այսպես խնդիրներն են ասում, բայց ին վրա իհարկե ամենամեծ տպավորությունը գործում են ուրեմն ռազմաճակատից, դեռևս իրենց դիրքերից չիջած հայ զինվորների եւ կամավորների ուրեմն հաղորդագրությունները։ Դրանքից մոտ ոչ միայն լայվերի տեսքով են լինում, այլ նաեւ ուղղակի հեռախոսով հիմա հնարավորություն կա զանգում են, ասում են։ Եվ շատ լավ այստեղ մի նկատելի բան կա, որ նրանցից ոչ մեկը չի ասում, որ մենք պարտվել ենք։ Նա ասում է բանակը հաղթել է, մենք հաղթել ենք, բայց եղած վիճակում հասկանալի է, թե եւ մտահոգություն են հայտնում Հայաստանում ստեղծված իրավիճակից, գուցե եւ դուք էլ շատ լավ գիտեք, եւ միաժամանակ իրենց ուրեմն տեսակետներն են հայտնում, որը որոշակի իմաստով ձեզ արդեն փոխանցեցի։ Նրանց դատողություններն հիմնականում պետության կայունության, պատերազմը շարունակելու, միջոցներ գտնելու եւ այլնի մասին դատողություններ են։ Իհարկե մենք շատ ենք ցավում մեր ուրեմն կորուստների համար, բայց նրանք պետք է որ մենք հասկանանք, որ յուրաքանչյուրը յուրաքանչյուրից զավակն է, բարեկամն է, ընկերն է, չգիտեմ ինչպես կուզեք, որովհետեւ սա բոլորովին այլ բան է, համազգային, համապետական խնդիր է։ Եվ այդ իմաստով իհարկե բոլորիս համար այդ ծանրությունը կա, բայց ես ասեմ ձեզ սիրելիներ, այսօրվա իմ նպատակը այդ ծանր վիճակը նկարագրելը չէ, կրկնեմ, պետականությունը դեռևս ուրեմն այսպես ասեմ, վտանգի տակ է եւ կարող եմ ուրեմն ռազմական գործողություններ իմ գնահատականով ցանկացած պահի սկսվել, մանավանդ այդպիսի դեպքեր լինում են, երբ որևէ բանակ տեղաշարժի կամ, չգիտեմ, ուրեմն տեղափոխման եւ այլնի այսպիսի պայմաններում առիթ են ունենում։ Հիմա կոնկրետացնեմ հետեւյալը։ Ես երկրորդ երեսից ասեմ, իհարկե ամեն ինչ չի կորած, ամեն ինչ չէ որ ուրեմն հնարավորությունից զրկել է մեզ հետագա աշխատանք շարունակելու եւ ես ուզում եմ իմ տեսակետը հայտնել։ Զինվորների ուրեմն մտահոգությամբ ես ուզում եմ ասել, որ ես գիտեմ, որ որտեղ հնարավոր է նաեւ ուրեմն դիրքերում են ինձ լսում, ուզում եմ փոխանցել իրենց մտահոգության իմաստով։ Ես ուզում եմ ասել հետեւյալը, որ սիրելի զինվորականներ, կլինի գեներալ, կլինի շարքային, կլինի սպայական միջին կազմ եւ նաեւ հայություն համայն աշխարհում։ Այսօր այդուհանդերձ առաջին քայլն արվել է եւ հայտարարվել է, որ կառավարությունը շարունակում է իր բնականոն գործունեությունը։ Սա այն նախադրյալն է, որը հետագա մեր աշխատանքի մեկնակետն է լինելու։ Այո, կառավարությունը բնականոն ձևով իր ուրեմն աշխատանք շարունակում է։ Իհարկե ես կուզենայի, որ կառավարության կազմում լինեին փոփոխություններ այսօրվա իրավունքների հաշվառումով եւ նախորդ եւ հետագա ժամանակների հաշվառումով, այն իմաստով, որ այն նախարարները, կառավարչական ապարատի այն աշխատողները, մարզպետներ եւ այլն, նրանք ովքեր չեն արդարացրել, մանավանդ պատերազմի դաժան 43 օրվա ընթացքում իրենց չեն դրսևորել, կարծում եմ, որ դրանք պետք է հեռանան կառավարությունից։ Դա կառավարությանը կտա կենսունակություն, անպայմանորեն եւ նաեւ կառուցվածքային փոփոխություններ գուցե ժողովրդի մեջ կվերականգնի իր վստահությունը կառավարության հանդեպ, բնական է նաեւ աշխատանքի արդյունավետությունը կբարձրանա։ Մենք ունենք շատ խնդիրներ։ Ես ուզում եմ գլխավորներն ասեմ։ Սիրելիներ, մեզ համար անհրաժեշտ է շատ արագ շտաբ բանակը կանոնավոր ձևով տեղափոխել իրենց զորակայաններ, որտեղ նախատեսված են, եւ անպայմանորեն շատ շտաբ վերակառուցել բանակը, նրան հանձնարարություն տալով, որ պատերազմը չի ավարտվել եւ բանակը պետք է վերակազմակերպվի ռազմավարության իմաստով, մարտավարության իմաստով եւ պատրաստ լինի։ Կարևորը ես անձամբ խնդրում եմ զինվորներից, ոգիներդ չգցեք, ոգին պետք է մնա, որովհետեւ դուք չեք պարտվել
եղել է մի իրողություն, որի արժևորում մենք պետք է տանք հստակ։ Դուք կռվել եք աշխարհի ուրեմն ամենաողակալ ուրեմն ժողովրդի բանագիտեն, որին օժանդակել է ուրեմն ահաբեկիչը, կարծում եմ մեր արտգործնախարարությունը հսկայական աշխատանք ունի ահաբեկիչների աշխատանքի բարձրացում մեջ ընդգրկելու իմաստով, իսկ դա միջազգային չափորոշիչներով գիտեք, որ պատժամիջոցներ է նախատեսնում, ուրեմն սա աշխատանքի մի ոլորտ է, անպայմանորեն այդ հարցը պետք է լուծվի։ Եվ բացի դրանից, ոչ միայն մենք կռվել ենք Ադրբեջանի բանակի եւ մնում եմ իմ համոզմանը, այո, մենք ջախջախել ենք Ադրբեջանի բանակը, բայց գումարած թուրքական բանակի տեխնիկական զինվածություն, ահաբեկիչներ եւ այլն, ինքը արդեն հսկայական խնդրեմ է։ Խնդրեմ է նաեւ գենոցիդային պետության Իսրայելի ակտիվ մասնակցությունը հայկական բանակի եւ հայ զինված ուժերի դեմ գործողություններում։ Խնդրեմ է նաեւ մեր հրամկազմի կողմից ռազմավարության ժամանակին թերի ընկալումը եւ սխալները ինչ որ եղել են։ Հիմա այս բոլորը եթե գումարում ենք, նորից իմ խնդրանքն է, հորդորն է, ինչպես ասում են, եւ պահանջը նաեւ, որտեղ ես ինքս նույն կերպ մի քաղաքացի եմ, ինչպես որ դուք եւ այս մասով ես ուզում եմ հետեւյալն ասել կրկնելով։ Շտաբ բանակը պետք է տեղավորել իրենց նոր տեղակայման վայրերում եւ նույն օրվանից սկսել նրա վերակազմակերպումը նոր պահանջներով, նոր փորձերով եւ այսօրվանից նրա վերազինման մասին մտածել։ Դուք գիտեք, որ ես ենթադրում եմ, որ համահայկական հիմնադրամում ինձ զանգում են նաեւ տարբեր տեղերից, Ռուսաստանից, Միացյալ Նահանգներից եւ այլն։ Մարդիկ սիրով իրենց պարտականությունները կատարել են բանակի վերազինման եւ այլնի առումով։ Գումարներ կան եւ այդ գումարներով բանակը պետք է արդիական զենքին դիմանա։ Այստեղ հապաղեն անթույլատրելի է, որովհետեւ մենք գիտենք, որ մենք կանգնած ենք աշխարհի, կրկնեմ, ուրեմն ողակալ ժողովրդի եւ պետության դեմ։ Թուրքիայի մասին է խոսքը եւ թուրքական իրականությունը։ Երկրորդը, ուրեմն մենք 2 տարի է հեղափոխությունից հետո ասել ենք ձեզ հետ միասին, պնդել ենք եւ այսօր ես հանրային կարծիք ներկայացնելով հետեւյալ պահանջն եմ դնում ձեր անունից։ Հայաստանից փախած, ուրեմն դատական, ուրեմն այդ գործողություններից խուսափած Հայաստանի պետականության, նաեւ բանակի կողոպուտի եւ այլնի հաշվին կուտակված օլիգարխիայի գումարները պետք է ծառայեցվեն եւ անպայմանորեն ծառայեցվեն բանակի վերազինման հարցին եւ վերակազմությանը եւ այլն։ Ուրեմն կառավարությունը պիտի հայտարարի մահ թավիշին եւ երկրում իրականացնի ռազմական ժողովրդավարության կամ ռազմական ուրեմն դեմոկրատիայի քաղաքականություն։ Ուրեմն մեծահարուստները, որոնք հարստացել են խոսքը անարդար եկամուտների եւ պետության կողոպուտի հաշվին, իրենց վրա պետք է վերցնեն պետության պարտադրանքով, իրենք ոչինչ չեն տալու, նկատի ունեցեք։ Պետության պարտադրանքով անպայմանորեն պետք է այդ գումարները վերցվեն եւ արագ պետության եւ ուրեմն բանակի վերակազմությանը ծառայեցվեն։ Մենք գիտենք, որ նաեւ մենք ունենք դժբախտաբար վիրավորներ եւ այս ոլորտը բավականին ծանր ցավոտ հարց է։ Մենք գիտենք նաեւ, որ մեր ժողովուրդը ինքը նյութապես ապահովված չի, հարուստ չի, իսկ այս պատերազմը իր ուսերին տարել է, ինչպես եւ լինում է մեր ժողովրդի պատմության մեջ բազմաթիվ անգամներ, միջին եւ չունևոր խավը։ Հետևաբար ես առաջարկում եմ պալատներ, ուրեմն տարբեր զվարճանքի վայրեր կառավարության հաշվառումով եւ այլն պետք է ազգայնացվեն անպայմանորեն եւ դրանք տրամադրվեն որպես հիվանդանոցներ, առողջարաններ, ուրեմն պատերազմի վերքերը բուժող զինվորների համար։ Պետք է հետեւյալը նկատի ունենաք, որ մեր զինվորի կյանքից ավելին, որոնց հիմնական մասը երիտասարդ են, 18-20 տարեկան եւ ավելի, շատ քիչ, ուրեմն այս հատվածը պետք է անպայմանորեն պետության, հասարակության եւ ժողովրդի հոգացողության առարկան լինի եւ այդ իմաստով ոչինչ ավելի արժեք չունի, քան նրանց կյանքն է եւ նրանց առողջության հնարավոր վերականգնումները։ Դրա համար
Կառավարությունը պարտավոր է նորից կրկնեմ մահ թավիշին հայտարարելով, ուրեմն ազգայնացվի անօրինական ձևով հարստացած մասի ունեցվածքը այս հատվածով դա տրամադրվի բանակի կարիքներին եւ զինվորների ուրեմն առողջության եւ այլնի հարցին։ Նաեւ Սփյուռքին պետք է դիմեմ հետեւյալով, որ սիրելիներ, մենք հիմա ոչ միայն բանակի վերակազմության հարց ունենք, ուրեմն դուք ձեր գրբանները ավելի պարտավոր եք բացելու յուրաքանչյուրս եւ պետք է մեր երիտասարդությանը ապահով կյանքի բոլոր նախադրյալներ ստեղծենք, առաջինը առողջության վերականգնման հարցը։ Ուրեմն եւ այսպես կարելի է շարունակել։ Ուրեմն սա ներքին հարցերի մաս է։ Ես կարծում եմ, որ կառավարությունը շատ արագ երկրի տնտեսական վերակառուցման ծրագիր պետք է ներկայացնի։ Սեփական հումքի վրա սեփական արտադրություն կազմակերպելու համար։ Ասեմ ժամանակին ասած խոսքերս նորից կրկնեմ, երևի 5-6 տարի է, որ Հայաստանը ոչ մետաղական հանքարդյունաբերության իմաստով աշխարհի ամենահարուստ պետություններից մեկն է։ Ես գիտեմ, որ ուրեմն բազալտից պատրաստված ուրեմն ուրեմն ժիլետները, բրանեժիլետները ռուսերենով ասած, դրանք շատ արդյունավետ են եղել, որ հումքը եղել է քարից պատրաստված ստացված հումքից եւ այլն, չէր կարացնեմ։ Ուրեմն շտապ պետք է արդյունաբերության զարգացման քաղաքական կուրս հայտարարել, ինչպես մետաղական, այնպես էլ ոչ մետաղական եւ այլն։ Շատ արագ պետք է կարողանան, ուրեմն շատ արագ պետք է կարողանան գիտության, կրթության վերակառուցման գործ անել։ Հիշեք, որ ժամանակը չի սպասում, հակառակորդը ոսող է եւ այդ հակառակորդը չափազանց դաժան է, ինչպես որ դուք տեսաք եւ այլն։ Հիմա այս մասը հետագա խոսակցությունների համար կպահեմ, ասեմ հետեւյալը։ Դուք գիտեք, որ այս ուրեմն գործողությունը, ուրեմն Արցախի այն հատվածի ուրեմն մասը, որը մնացել է մեր ժողովրդի տնօրինության տակ եւ դա Արցախի շատ լավ է, որ Հայաստանի պատասխանատուներն անվանում են Արցախի հանրապետություն, նրա ճանաչման հնարավորությունների որոնում եւ այլն, ուրեմն սրա առումով ես ուզում եմ հետեւյալն ասեմ։ Ըստ էության այս բանն առաջացել է ռուս-թուրքական համագործակցության ուրեմն արդյունքով, որի մասին ես ձեր ժամանակին ասել էի եւ իմ տարօրինակությունն էի հայտնել, որ հունիս-հուլիսին երբ թուրքական զորամասերը հանդիսավորապես Նախիջևան անցան, ուրեմն Նախիջևանի խնամակալության պրոտեկտոր կամ այսպես խնամակալ երկիրը, հիմնական երկիրը, երկուսից մեկը, ուրեմն Ռուսաստան առանձնապես որևէ ձևով չարձագանքել, այսօր պարզ է։ Այդ ընթացքը ձեր աչքի առաջ է եղել, սրա մասին ավելի հանգամանորեն նորից խոսենք հետագա շրջանում։ Հիմա ասեմ ինչ կարելի անել։ Մինսկի խումբը դուք գիտեք, որ միջազգայինորեն ճանաչված, ՄԱԿ-ի մանդատ ունեցող եւ այլն, այսինքն օրենքի շրջանակներում ուրեմն կազմակերպված կառույց է եւ նա իր աշխատանքները պիտի շարունակի։ Ուրեմն այս եղած գործողություններից առաջինը խիստ դժգոհ է Ֆրանսիան, որը արդեն ոչ թե բաց խոսակցության տեսքով, ինչպես ընդունված է, այլ կոնկրետ իր դժգոհությունն է հայտնել եւ կոնկրետ պահանջ է դրել, որ հետագա Մինսկի խմբի աշխատանքներում Հայաստանի շահերը պետք է անպայմանորեն հաշվի առնվեն։ Սա նշանակում է, որ ուրեմն Հայաստանի դիվանագիտությունը այն հետևողականությամբ, ինչպես 18-20 տարեկանը ավտոմատը կամ, չգիտեմ, հրթիռը ձեռին կռվում էր թշնամու դեմ, ինքը պետք է այս ոլորտում քափուկրտիկ մտած աշխատի եւ արդյունքների հասնի։ Ես առանձնապես ձեզ հետ միասին մեր դիվանագիտական ծառայությունից գոհ չեմ եւ դա հայտնի է, այս խորքերը չմտնենք, առաջարկում եմ անպայման այստեղ ընդգրկել նաև Սփյուռքի կարողունագույժերը, որոնք լավ լեզուների են տիրապետում իրենց երկրներում եւ նաև միջավայր ունեն, օրենքի տառն ու ոգին գիտեն եւ այլն։ Ուրեմն այս ուղղությամբ ասեմ, որ մեր պահանջը հետեւյալը կարող է լինել։ Մինսկի խմբից պահանջել, կարծում եմ այդպես էլ լինելու է, որ առնվազն լղիմի շրջանակներում Արցախը պետք է վերականգնվի անպայմանորեն,
ֆրանսիացիներն այս մասին խոսել են, ինչքան ես տեղյակ եմ, շատ հստակ եւ միանշանակ։ Այդ նշանակում է ադրբեջանական օկուպացիա չպիտի լինի Արցախի մնացած տարածքի համար։ Ուրեմն նաև այստեղ շատ հնարավոր է նրա անվտանգության, գոտու եւ այլնի հարցեր արծարծելը։ Մնացածը, եթե խնդիրը տրված է, կարծում եմ, որ դիվանագիտներն իրենք այս հարցի ուղղությամբ կաշխատեն, բայց պետք է աշխատեն անզիջում, իմանալով, որ դիմացինը սակարկել գիտի եւ վերցնել գիտի, էլ հայ ժողովրդին կարծում եմ այս հարցով բան ապացուցել պետք չի։ Ուրեմն սա եւս մի աշխատանքային ուղղություն է, որ պետք է արվի, չպետք է վհատվել, պետք է նկատի ունենալ պետության ուրեմն այս գործառույթը եւ Արցախի լղիմի նախկին լղիմի հատվածը գոնե որ այսօր պետք է մեր պայքարի դիվանագիտական պայքարի ասպարեզը լինի։ Մնացածը ես կարծում եմ, որ Ռուսաստանի մասով եմ ուզում ասել, ստեղծված վիճակում այդուհանդերձ Ռուսաստանը ճիշտ է վերադարձավ Արևելյան Հայաստան, վերադարձավ ուրեմն հատկապես Ադրբեջան, եթե միջազգային իրավունքի տեսակետից նայենք, ըստ էության խախտեց, պարտադրեց, կարողացավ Ադրբեջանի այսպես կոչված տխրահարճակ ինքնիշխանությունը, որովհետև ուրեմն մնացածը միջազգային իրավունքի մասնագետներ հասկան խոսքը ինչի մասին է։ Ուրեմն սա շատ կարևոր հարց է եւ ուրեմն այսպես Բայց այդուհանդերձ պատմության մեջ եղավ առաջին դեպքը, երկրորդ դեպքը 1918 թվականից հետո, երբ թուրքը ոչ միայն Արևմտյան Հայաստանը կուլ տվեց, այլ նաև ոտե դրել Արևելյան Հայաստան։ Այսօր այսպես է վիճակը։ Սա նշանակում է, որ 100 տարվա, ուղիղ 100 տարի հետո նորից նրա ոտը հայտնվեց Արևելյան հատվածում, այսօր Կովկասի։ Սա նշանակում է, որ մենք ինչքան էլ գովենք կամ դժգոհ լինենք Ռուսաստանից, նրա քաղաքական ռազմական գործողության արդյունքի մեջ պիտի արձանագրենք, որ ուրեմն տեղական նշանակության խնդիրների մեջ անշուշտ Ռուսաստանը գերակայության է հասել, բայց նա ստրատեգիական պարտություն է գրել, որովհետև իր ախոյանը կամ ողերին իր բարեկամը հասել է այնտեղ, որտեղ չպիտի լիներ։ Սա նշանակում է հետևյալը. ես կարծում եմ, որ հայկական կողմի եւ ռուսական կողմի համագործակցության մեխը պետք է դառնա թուրքերին ուրեմն այսօր Կովկասից ուրեմն մեր հատվածով դուրս շպրտելը։ Այստեղ ես ենթադրում եմ, որ ռուս-հայկական համագործակցության իսկապես հնարավորություն կա, այլապես սա հստակ պետք է ասվի ռուսական վերլուծաբանական ծառայություններին, որոնք տարօրինակ ձևով երբեմն իրենց դաշնակցի փոխարեն գովեստի խոսքեր են ուրեմն շռայլում եւ շատ են շռայլում Ադրբեջանին։ Դա իրենց գործն է, բայց ես ասեմ, բարեկամներ, դուք այսօր ուրեմն այս դաժան պատերազմի արդյունքով Թուրքիայի հետ համագործակցության տեսքով կրել եք ստրատեգիական պարտություն, ծերը տակտիկական հաղթանակ է։ Իսկ դա նշանակում է, որ դուք պարտավոր եք ձեր ազգային շահի տեսանկյունը, եթե նկատի ունենանք եւ նկատի ունենանք Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ազգային շահ, անպայմանորեն ուրեմն պետք է համագործակցեք, այլապես մնացածը չասեմ, դրանց մասին շատ է խոսվել նախորդ շրջաններում։ Հիմա սա այսպիսի մի աշխատանքի ոլորտներ են, տեսնում եք, եթե մենք մտածում ենք, եթե չենք վհատվում, եթե մենք ստեղծված իրավիճակում որոնում ենք լուծումներ, իսկ քաղաքագիտությունը այդպիսին է, քաղաքագիտությունը որոնում է ստեղծված վիճակում լուծումներ, ուրեմն այստեղ կան աշխատանքի ոլորտներ։ Ես կարծում եմ, որ աշխատանքի լավագույն դաշտ կա նաև Միացյալ Նահանգներում։ Ես ուզում եմ ենթադրություն անել, որ միջազգային հարաբերությունների ֆոնը մեզ համար ուրեմն դեմոկրատների նախագահի Բայդենի պաշտոնավորությունից հետո ուրեմն ինքը կունենա բավականին դրական զարգացում, այս մասին հիմա կսահմանափակվեմ այդքանով, ես այդ ենթադրությունը տեսնում եմ, դա հուշում է նաև, որ ռուս-թուրքական համագործակցությունը Արցախի հարցով Հայաստանի հաջորդի դեմ այս գործողությունների մեջ հատկապես որոշվել էր եւ գործադրվել այն ժամանակ, երբ Միացյալ Նահանգներում ադմինիստրացիան փոխվում էր։ Ուրեմն սա մենք պարտավոր ենք խոսելու, բացատրելու, մտածելու եւ ասեմ նաեւ հավանական
բառի համար ներողություն եմ խնդրում մի տգետ զանգվածի համար, որը չի հասկանում շատ բաներ։ Իմ ասած ամենևին չի նշանակում, որ մենք մեր վրա հույսը չպիտի դնենք, բայց մենք պարտավոր ենք նաև մեզնից բացի նկատի ունենալ բոլոր այն հնարավոր ազդագները եւ ուղիները, հարթակները, որտեղ մենք պետք է աշխատենք։ Այլապես ուրեմն մենք մեծ հաջողություն չենք ունենա։ Սա էլ այս տեսակետից։ Կա նաև երևի չերկարացնեմ այսօր այսքանով բավարարվենք մի նկատառում ասելով հետեւյալը, որ ես ձեզ բազմաթիվ անգամներ կհիշեք հաստատ, ասել եմ տարիներ շարունակ, որ մեր պետությունը արդիական պետություն չէ։ Մենք պետականության արմատական ռեֆորմի խնդիր ունենք։ Անպայմանորեն մոդելի փոփոխության, կառավարչական ապարատի որակի բարձրացման եւ ուրեմն նրա գործառույթների, ինստիտուտների կազմակերպման առումով։ Եթե ոչ այսօր, ապա երբ մենք տեսանք, թե ինչ դաժան իրողության առաջ կանգնեցինք անփութությամբ, ուրեմն գողապետության, նրա լիդերների, լութոկրատական իշխանության ցոփ ու շվայտ կյանքի եւ ուրեմն մնացած իմաստով պետականության հետամնացության պայմանով եւ այլն։ Ուրեմն սա խնդիր է եւ կառավարությունը շտապ պետք է միջոցներ ձեռք առնի եւ բարձ է որ հանրապետության մասնագիտական եւ սփյուռքի մասնագիտական կարողությունների լայն օգտագործումով։ Ուրեմն սա կարծում եմ, որ իմ ասածների մեջ ոչինչ տարօրինակ չկա, բոլորը մեր ուժերի հնարավորության մեջ է եւ այսպես այսօր հաշվենք, որ մեզ համար սիմվոլիկ Շուշին, Արցախը եւ այլն վերադարձնելու պայքարը այսօրվանից սկսված է, ասեմ ինչի, որովհետեւ կառավարությունը այսօր հայտարարեց, որ իր գործառույթները շարունակում է հանգիստ եւ ուրեմն արդյունավետ ձևով նկատի ունենալով։ Ես էլ ասում եմ, որ ուրեմն հիմնական ուղղությունները, գերագայությունները պիտի ուրեմն առաջ մղվեն եւ մենք պետք է ունենանք ժամանակակից եւ արդիական պետություն։ Այլապես էլ չասեմ ինչ, որովհետեւ պատերազմաբացուցեց, թե ինչ է նշանակում այլապեսը։ Ուրեմն այս իրողությունները, որոնք պետք է հաշվի առնենք, նաև ապագայի համար այլևս ժամանակ չկա թավիշով զբաղվելու եւ դա շատ է ասվում, տարիների պահանջ է, այստեղ Հայաստանում պետք է գլխավորը դերակատար լինի իրավունքը, որից կարող է բխել միայն օրենքը։ Եվ հատուկ փաստաբանական ծառայությանն եմ ասում, բավական է էլի ամեն ինչ արդարացնեք, ինչ-որ խճճված ձեր հոդվածներով գիշեր ցերեկ սրա նրա դռները գնաք եւ արդարացնեք մարդկանց, որոնք չեն դատական համակարգին, լսեք, ձեր գործողություններով դուք թույլատրել եք մեր պետականությունը, շտապ կերպով այս համակարգը պետք է հեղափոխական տրամադրության վերափոխումներ սկսվեն եւ փոխվի ամեն ինչ, հասկանալով, որ մենք աշխարհում հարապոփող ծանրագույն պարտություն ենք կրել եւ այդ ծանրագույն պարտությունը պետք է վերածենք հաղթանակի եւ երկրի վերակառուցման, սա պարտադիր պահանջ է։ Նաեւ ժամանակը մենք տեսանք, որ օլիգարխիա կոչվածը մատը մատին չխփեց, ոչ միայն ինքը չմասնակցեց իր ֆիզիկական ներկայացելվից բացի պատերազմին եւ չնչին գումարների իբրև թե ներդրումով, ուրեմն սա ապացուցում է իմ տարիներ առաջ առաջադրած եւ այսօրվա ներկայացած պահանջին։ Հայաստանի ընդերքը, ռազմավարական նշանակության օբյեկտները, հանգույցները եւ այնինչ որ մեր ժողովրդի անվտանգության, պետության գոյության հետ է կապված, պետք է ազգայնացվեն եւ այս իմաստով դիմում եմ հատուկ ազգային ժողովին, բավական է զբաղվեք ուրիշ բաներով, մանրուխնդիր հարցերի լուծման ժամանակ չկա եւ օրինակից նախապատրաստեք, ազգայնացրեք օլիգարխիայի ունեցվածք, առաջին հերթին նրանց ունեցվածքը, ովքեր երկրի ստատական ուրեմն հետապնդումից խուսափելով, արդարադատությունից խուսափելով հայրենիքից դուրս են եւ փախել են ուրեմն այդպես օֆշոր եւ այլն, չկարացնեն, այս խնդիրները հրատապ հարց է, մեզ պետք է վերազինվել, մեզ պետք է պետականությունը վերականգնել, մեզ պետք է նաեւ արդիականանալ, նաեւ գիտության աշխատողներին, ուրեմն կարողացեք, եթե իբրև թե որ շատ խելացի ժողովուրդ ենք, այդ խելացիությունը դրսևորեք
ամեն ինչի մեջ եւ այսպես նաեւ բանակի կարծում եմ որ ես նրանց գործերին ընդհանրապես չեմ ուզեցել երբևէ խառնվել այսօր բայց կարծում եմ հանրային պահանջ է բանակը պետք է մաքրվի բոլոր կոռուպցիոներներից բոլոր ունևորներից որոնք իրենց աշխատավարձից եւ այլնից դուրս են դա վերաբերվում է ինչպես Հայաստանի Հանրապետության հատվածին դա վերաբերում է նաեւ Արցախյան հատվածին դուք հիմա հասկացաք որ առանց կրթված գեներալի առանց ակադեմիաներ իսկապես ոչ թե կանյակներով սովորած ուրեմն հիմնարկների դուք ոչինչ չեք կարող անել իսկ ժամանակը ոչ միայն այսպես ինչպես ասվում է 5-րդ սերնդի ուրեմն տեխնիկայի պայմաններով կամ բանով են միջոցներով են կռվում հիմա դուք նախապատրաստվեք 6-րդ սերնդի պատերազմական գործողություններին ուզում եմ ասել դուք ստեղծեք պարտադիր չի եւ ընդհանրապես ես մեր ժողովրդին եմ դիմում հեչ պարտադիր չի որ որևէ մեկը հայտնագործություն անի եւ մենք ունենանք կամ չունենանք մենք պետք է այդ բոլորը շարժենք սա նշանակում է միտքը պետք է աշխատի տրամադրությունը պիտի գնա եւ այսպիսի բաներ բարեկամներ եւ այսօր ձեր համբերությունը ուրեմն չչարաշահ է բոլորիս համար չափազանց ծանր է խոսելը առավել եւս ուրեմն դժվար է խոսել այն բաների մասին որոնք առաջացել են մեր իրողությունների պայմաններում բայց ասեմ քաղաքագիտության մի պոստուլատ եւ դրանով երևի վերջացնեմ ուրեմն նկատի ունեցեք Անդրկովկասը բարձվեց մեր հայրենիքը աշխարհի ամենաթեժ գետերից մեկն է եւ աշխարհը турբուլենտ կամ մրգային շարժման աշխարհակարգը փոփոխության վիճակում է այս շրջանում շատ դժվար է կանխատեսումներ անել եւ ճշգրիտ եզրակացություններ անել ունենալ դա վերաբերում ոչ միայն մեզ այլ բոլորին դա նշանակում է որ մենք պետք է այնքան կատարելագործվենք մի ժողովուրդ որը բարեկամ ըստ էության չունի դուք տեսակ դաշնակցի իմաստով եւ աշխարհի պետքը չէր բայց մենք ունենք մի ուրիշ հզորություն սիրելիներ մենք վերածվել ենք պատերազմը դա ցույց տվեց ոչ թե ցեղասպանության ճանաչման հոգեմաշ գործընթացը եւ միլիոններ ծախսելի այս ուրեմն այդ գործն անող ժողովրդից այլ կրկնեմ իմ ասածը մենք վերածվել ենք ցանցային համաշխարհային հայկական պետության կարգավիճակ ունեցող ժողովրդի դա նշանակում է սա այս նվաճումը պետք է ուրեմն մենք նկատի ունենանք մշակենք տեսություն շարժվենք առաջ իսկ պետությունը վերակազմության իր ռազմավարությունը պետք է ունենա որը գիտատեխնոլոգիական եւ արդյունաբերական Հայաստան պետք է լինի հիմա հասկացաք երբ ես ցեզ ասում եի որ տարիներ շարունակ մենք պետք է ինչ-որ չափով ինքնաբավ սեփական արտադրության վրա ուրեմն կազմակերպման վրա նստած այսպես ասած երկիր լինենք տեսակ որ պատերազմի ժամանակ շրջապակվեց ամեն ինչ իսկ եթե ունենայինք մեկ արդյունաբերություն գուցե շատ ավելի եւ իսկապես ավելի շատ լավ կազմակերպված գործ կանեինք գուցե եւ նաեւ ոչ միայն մեր զինվորը կհաղթեր այլ համակարգը կհաղթեր մեր ժողովուրդը կհաղթեր բայց տեսակ որ դա այդպես չի որովհետեւ դժվարությունները նաեւ զենքի մատակարարման այն դժվարություններն են որի մասին խոսվել է եւ չեմ ուզում ասել ավելին ուրեմն սրանք խնդիրներ են որը պետք է մեզ առաջ մղի առանց վիշտը սրտերում կարոտը գուցե եւ այլն բայց պետք է գործը տանել կրկնեմ Լյուդենդորֆի խոսքը մեր բարակայով երբ նա ասում էր գերմանուհի հիշիր 20 տարի հետո Գերմանիային զինվոր է պետք ես ասեմ որ մենք գերմանացիների այդ ռեսուրսներ չունենք մենք 4-5 տարում պետք է վերակազմվենք մենք շրջապատված ենք ըստ էության մի միջավայրին պետություններով որոնք մատեմատին դուք տեսաք որ չխփեցին որևէ օժանդակություն չունեցանք եւ մնացածը չեմ ուզում ծանրացնեմ հա սրանք այսպես դա մեր խնդիրն է եւ մենք պետք է առանց ուրեմն այսպես ասեմ հա առանց դժգոհելու գնանք այդ ճանապարհով եւ այսպես իսկ կառավարությունը պետք է վերակազմվի որովհետեւ մեզ ասեմ պարզ լեզվով լիբերալ պետությունը ձեռնտու չի ինչպես շատ եմ ասել մեզ ըստ էության հին տերմինով ասած մեզ պետական կապիտալիզմ է պետք մեզ պետք է պետականություն որը հիմնականում կկազմակերպի կկառավարի հասարակությունը եւ ուրեմն ժողովրդավարությունը անպայմանորեն պետք է պաշտպանել
պահել, որտեղ առանց ժողովրդավարության մեր ժողովրդի դրսևորում ինքնա դժվար կլինի, գրեթե անհնար, բայց այդ դեմոկրատիան ինքը պետք է սահմանափակումներ ունենա եւ դա չի կարող նախկին ձևով շարունակվել։ Այսինքն, այսպես փակենք խոսք հետեւյալով, բարեկամներ, մենք մեր կյանքի որպես պետականություն մի փուլ ապրեցինք, արդյունքները ձեզ հայտնի է, մենք պետք է ունենանք գողապետության փոխարեն կամ նրա ուրեմն մնացուկների լեշի փոխարեն ստեղծենք արդյական պետություն, բայց ուզում եմ քաղաքական իշխանությանը եւ զինվորականությանը ուրեմն զգուշացնեմ հետեւյալը, որ հայ ժողովուրդը բնածին հակում ունի դեպի արդարություն, եթե կարդացեք Ֆրիկին, կարդացեք Միքայել Նալբանդյանին, ում կուզեք, ինչպես կուզեք, եւ տեսեք, մեր ժողովրդի հիմնական ուրեմն ուղենիշը արդարությունն է եւ արդարության հասարակությունն է։ Եթե շարունակվեց նույն անարդար կյանքը եւ այլն, մենք կատաստրոֆա ենք ունենալու ավելի մեծ չափերով, բայց ես կարծում եմ, որ մենք կունենանք այնքան բանականություն, որ ուրեմն վերակառուցվենք եւ վերադառնանք մեր արքետիպին, վերադառնանք մեր ազգային կյանքի կազմակերպմանը եւ արդարության սկզբունքը կիրառենք տնտեսության մեջ, արդարության սկզբունքը կիրառենք քաղաքական կյանքում, արդարության սկզբունքը կիրառենք մշակույթի մեջ, հոգեվոր աշխարհում եւ այլն եւ այլն։ Եվ կարևորը սովորենք եւ չնահանջենք անբարոյն ընտրելու կարողությունից։ Մենք պետք է խնամիությանը, բարեկամությանը վերջ տանք։ Պիտի սկզբունք ունենանք, արժանավորը իր տեղում, դա կլինի բանվոր, դա կլինի մտավորական, կլինի ֆերմեր, թե ինչ, կլինի բարձր պաշտոնյա, թե չէ։ Ուրեմն մեր համար ազնիվ արդար ընտրությունները դառնում են կյանքի իսկական ուղենիշ։ Ես կարծում եմ, որ այս բոլոր հնարավորությունները մենք ունենք եւ մենք կարող ենք ճգնաժամը հաղթարել ատամները սեղմած հբարդությամբ, արժանապատվությամբ եւ առաջ մղենք մեր ազգային տնտեսական, քաղաքական, ռազմական եւ անվտանգության մնացած բոլոր հարցերը։ Բարի գիշեր ձեզ, մենք հետո ես էլի երբ որ կհասկանամ իրողությունները, որտեղ մենք պետք է լավ հասկանանք ներքին արտաքին գործընթացները, նորից մենք կհանդիպենք երթերում, իսկ ես իմ հարցազրույցները կայքեջերում եւ այլուր, ինչպես որ եղել, այդպես կանոնավոր կմնա։ Բարի գիշեր ձեզ եւ հաջողություն ու հաղթանակ եւ բարի վերադարձ մեր քաջարի հերոսականության աննախատեպ թռիչքներ, բարձունքներ նվաճած մեր զինվորականներին եւ մեր բանակին եւ շտապ վերակառուցում։ Բարի գիշեր ձեզ։